22-ամյա Արարատ Ջերեջյանը Լիբանանի արին պարային համույթի պրոֆեսիոնալ պարող է։ Արարատը բազմիցս եղել է Հայաստանում, սակայն առաջին անգամ է ընդգրկվել Հայկական բարեգործական ընդհանուր միության Երևանյան ամառային մասնագիտական փորձառության ծրագրում։ Ամեն շաբաթ Արարատն իր ընկերների հետ նոր Նորքի հայորդաց տանը բարի դասերի է մասնակցում։ Մեզ համար, որ մենք խմբով եկած ենք կբարենք Հայաստանի մեջ եւ գսորվինք բարը, ադի արդեն մեզ համար նոր կյանք մնե, որպես իրար նոր ծանոթացած ընկերներ, բարեկամներ։ Ճիշտ ոտքը դնից, ճիշտ ձեռքը պայ, ինչ կանի, դա արդեն երկրորդականը։ Կարևորը հայկական երաժշտությունն է, հայկական մշակույթն է, իր ազգը ճանաչելն է։ Ամառային մասնագիտական փորձառության ծրագիրը Հայաստանում իրականացվում է 2007 թվականից։ Բարի և լեզվի ուսումնառության դասերից բացի երիտասարդներն այցելում են Հայաստանի տեսարժան վայրեր, կազմակերպում հանդիպումներ տարբեր ոլորտների ներկայացուցիչների հետ։ Նաև մասնագիտական վերապատրաստում են ստանում։ Օրինակ պրոֆեսիոնալ պարուհի Թալին Դավիթյանը երկրորդ մասնագիտությունն ունի՝ բժշկուհի է, և այժմ մասնագիտանում է Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնում։ Շատ կարևոր որ դեռ նոմեր 1 դեռ հայր ենիքի ներսնես եւ կարող ես քո ուզած աբակայի գործն անես ստեղ։ Եվ կարող եմ ստեղ պրակտիկա անեմ, որ Ամերիկայում չեմ կարող այդ նույն գործն անեմ։ Շատ բուրն ու կազմակերպված ծրագիր է, որը որ երեխաներին փորձում է ցույց տալ իրական Հայաստանը եւ անում ենք ամեն ինչ, որպեսզի իրենք իսկապես սիրեն, ինչ որ կա այստեղ ու փորձեն գոնե ինչ ցանկություն առաջանա, որ վերադառնան Հայաստան աշխատելու։ Ամառային մասնագիտական փորձառության ծրագիրն իրականացվում է նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում, Ռուսաստանում։ Հայորդաց տունն այս ծրագրի հետ համագործակցության 8 տարվա փորձ ունի։ Այս ընթացքում Սփյուռքից շուրջ 200 հայ երիտասարդ հնարավորություն է ստացել այցելել հայրենիք, վերապատրաստվել, շփվել իրենց հայաստանաբնակ հայրենակիցների հետ։ Դրանցից 5-ը մշտական բնակություն է հաստատել Հայաստանում։ Ստելա Գևորգյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։